Ինչի ես դա ավելի շուտ չէի անում։ Շատ գործարարներից կարելի է լսել այս արտահայտությունը, երբ ինչ որ արդեն հայտնի եւ արդեն իմացած տեխնոլոգիա կիրառվում է եւ արդյունք ստացվում է տեխնոլոգիայից։ Հիմա ես կփորձեմ այդ ֆենոմենը բացահայտել, ինչ է մեր հետ լինում, երբ մենք գործողություն ենք անում, մեր իմացածն ենք փաստացի կիրառում, բայց նաև ինքներս մեզ ֆիքսում ենք, բռնում ենք այն մտքի վրա, որ սա կարայինք նաև ավելի շուտ անենք։ Այս ֆենոմենի պատճառը կայանում է նրանում, որ որպեսզի մենք կարողանանք քայլ անել, իմանալը ինչ որ բանի մասին շատ քիչ է, դա նման է նրան, որ բժիշկներ կան, ովքեր իրենք էլ ծխում են, լավ իմանալով ծխելու բոլոր բացասական հատկանիշները, բայց ծխելը թողնելու համար իմանալուց բացի նաև գիտակցել եւ հասկանալ է պետք այն ամբողջ վնասը, որը ծխելը մարդու օրգանիզմին տալիս է։ Նույնը վերաբերվում է կյանքի բոլոր ոլորտներին, երբ մենք ունենք ինչ-որ մի գիտելիք ինչ-որ մի գործիքի մասին, բայց մինչեւ մեր համար չենք բացահայտում եւ չենք գիտակցում իմանալուց եւ հասկանալուց բացի այդ գործիքի արդյունավետությունը, կիրառելու ձևերը եւ մնացածը, դա կիրառելի չի։ Հետևաբար ցանկացած իրական քայլի եւ արդյունավետության հետևում ընկած է ոչ թե գիտելիքը, այլ գիտակցումը, նորովի բացահայտումը այդ գիտելիքի անհրաժեշտության եւ էֆեկտիվության մասին։